ասում եմ, խնդիրը, պրոբլեմը։ Կարում եք բացատրեք, կարում եք անեք, ձեր ցավը տանեմ, ներկայացրեք, հերիք ա ժողովրդին խաբեք։ Սուտ ասելու խաղաղություն ենք բերել։ Ժողովուրդ ջան, այսօր Ալիևը խաղաղություն ա բերել մեր հետ։ Ալիևի պահվածքը դուք նայում եք, դուք դե զգում եք որպես հայ, որպես հզոր մարդ։ Այսօր ով ընտրեց, ոնց որ ասում ա, Ծառուկյանին ընտրեցիք, ընտրելու եք Լուկաշենկոյին։ Ես էլ ասում եմ, ով ՔՊ-ին ընտրեց, դա ընտրելու է Ալիևին։ Որտեւ եթե Այո! Ցեղասպանությունը, ժողովուրդ ջան, այսօր ցեղասպանությունը 40-ից ավել պետություններ ընդունել են մեր ցեղասպանությունը, որ մենք ամեն տարի հարգանքի տուրք։ Նրանք Հ1-ը 12-ից հետո ցույց չտվեց ցեղասպանությունը։ Ամոթ ա, մենք անցյալը չենք կարա մոռանալ։ 42-ից ավել ընդունել է, պարտավոր ավելին ընդունի, թող Թուրքիան ընդունի ցեղասպանությունը, ոնց որ Գերմանիան ընդունեց հրեաների ցեղասպանությունը։ Մենք էլ նստենք կլոր սեղանի շուրջ։ Հզորի հետ են հաշվի նստում, թույլի հետ Ալիևը միշտ լինելու է պահանջող, հարկին տվեք, էս տվեք, էս տվեք, այսօր։